Ողջ գետի աղտոտման մասին Թեհմինե Ենոքյանի, իսկ Արսվանիկի Պոչանբարի վտանգավորության մասին Օլեգ Դուլգարյանի հրապարակումներից հետո Սանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը բնապահպաների դեմ հայց է ներկայացրել դատարան։ Իրավատեր կապանցիներ հասարակական կազմակերպությունը հրապարակել էր 4 օր անընդմեջ տեսանյութային մասին, որ ողջ գետը ուղղակի թափոնների մեջ է եւ ուղի եթեր էին արել, դրանք կեղծելու ենթակա կադրեր չէին եւ հասարակական կազմակերպությունը կապանից ահազանգել էր, ինձ էր զանգել, ինձ էր գրում, փորձեցի տարածեմ, ինչ ձևակերպում իրանք տվել էին, ու ձևակերպումը ես արտատպեցի իմ Facebook-յան էջում։ Պղնձամոլիբդենայինը բնապահպաների զրպարտության համար պահանջում է 6-ական միլիոն դրամ։ Թեհմինե Ենոքյանի գնահատմամբ այստեղ իր պատասխանատվությունն ունի նաև կառավարությունը, որին պատկանում է կոմբինատի բաժնե տոմսերի 15%-ը։ Ես կարծում եմ, այո, ունի։ Ի վերջո, ազդեկիր համայնքի բնակիչները, ովքեր որ ամեն օր կրում են ազդեցություն տարբեր տեսակի առողջական, բնապահպանական, սոցիալական եւ ոչ միայն, այս խնդիրների մասին ունեին միայն բնապահպանական ՀԿ-ների կամ ընդհանրապես իրավապաշտպանների աջակցությունը եւ ունեն իրականում։ Այս հայցերը մեր դեմ են բացվել, որպեսզի մենք լռենք եւ իրենց բարձրաձայնած խնդիրներին չարձագանքենք։ Լոռու մարզում գործունեություն ծավալող բնապահպան Օլեգ Դուլգարյանի դեմ բողոքնել է հասել դատարան։ Տարակուսած է, ինչպես կարող է հերքել տեսակետն այն մասին, որ Պոչանբարները բացասական ազդեցություն են թողնում մարդկանց վրա։ Օրինակ, հնարավոր է Պոչանբարը վնասում է, այսինքն դրա հերքումը որը պետք է լինի, այսինքն ինքը լրիվ կարծիք է, որը փորձագիտական կարծիք կարող է լինել, որտեղ նշվում է, որ Պոչանբարները, օրինակ, Պոչանբարներին հատուկ է արտոտել շրջակա միջավայրը, եւ փաստորեն դա, օրինակ, դիտարկվում է զրպարտություն, այսինքն պետք է ասենք, որ ոչ, Պոչանբարները օգտակար են շրջակա միջավայրին եւ նպաստում են մարդկանց առողջությանը, երևի թե նման ձևակերպումներ են ակնկալում։ Գործադիրից դեռևս չեն արձագանքում բնապահպանների այս պնդումներին, իսկ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից պնդում են դատարան դիմելուց առաջ առաջարկել են հերքել զրպարտությունը, բայց մերժում են ստացել իրենք էլ այլ ելք չեն ունեցել, քան դատարան դիմելը։ Ընկերության կայուն զարգացման գծով տնօրեն Արմեն Ստեփանյանն այսօր լրագրողների զրույցում կոչ արեց ակտիվիստ բնապահպաներին չօգտագործել զրպարտության լեզուն։ Ստեփանյանը միաժամանակ համագործակցության կոչ արեց։ Այսինքն դա ոչ մի լավ բան չի անում, հա։ Շեղում է իրական խնդիրներից, իրական խնդիրները շատ են, որոնց մասին մենք փորձում ենք խոսել, բայց մեր շատ անգամ մեր խոսքը չի լսվում, որովհետև վախերով են կառավարում մարդկանց, քաղցկեղով, չեղած խնդիրներով եւ այլն ու շեղվում ենք իրական ճանապարհից։ Միջդեռ բնապահպանները հակադարձում են, իրենց դեմ դատական հայցերով ընկերությունը խախտում է ազատ խոսքի իրավունքը։ Կարծիքը չի կարող լինել զրպարտություն, նախ սկսենք դրա։ Բնապահպանները պնդում են հանքարդյունաբերողը այս խոշոր փոխհատուցումներով ուզում է լրացնել թե իրենց, թե այդ տարածքներում ապրող մարդկանց։ Թեհմինե Ենոքյանը շեշտում է, չեն լռելու, ասում է, եթե լռելու լինեի, մյուս հանքարդյունաբերողի Լիդիան Արմենիայի հետ դատական վեճից հետո այլևս չէի խոսի բնապահպանական խնդիրներից։ 2022 թվականին դատարանը Ենոքյանից հոգուտ Լիդիանի որպես զրպարտության փոխհատուցում գանձել էր ավելի քան 1.200.000 դրամ։ Բնապահպանը դիմել է եվրոպական դատարան։ Ամուրսարի ոսկու հանքավայրը շահագործել պատրաստվող Լիդիան Արմենյանն էլ վերջերս իր բաժնետոմսերի 12.5%-ն է նվիրել կառավարությանը։ Բնապահպան Ենոքյանը հաշվել է, այս ընկերությունը մոտ 2 տասնյակ դատական հայցեր ունի տարբեր մարդկանց դեմ ընդհանուր 20 միլիոն դրամ պահանջով։ Լիդիանից մեկնաբանություն ստանալ այսօր չհաջողվեց։